Երկրորդ համաշխարհային տարիներին Միացյալ Նահանգներ մեկնեց Արասևանյան անունով մի մարդ։ Հայ երաժիշտը նոր էր դուրս եկել գերմանական ճամբարից։ Նրա մասին գիտեր Հիտլերը։ Կանոնահարի երաժշտությունը լսելուց հետո երրորդ ռեյխը թույլ է տրել Արշավիր Ֆերջուլյանին հենց իր իրական անուն ազգանունով համերգներ տալ։ Արշավիրը հայ ամենամեծ և ընդօրինակելի կանոնահարն է եղել։ Նրանով հիացող Անժելա Աթաբեկյանն այս պատմությամբ սկսեց մեզ հետ զրույցը։ Կինով այդքան մեծ հարգանք ունենալով տղամարդ կանոնահարների նկատմամբ, կանոնը վերցրեց տղամարդուց և տվեց կնոջը։ Կանոնը արևելյան գործիք է։ Արևելքում էլ ընդունված է, որ կանոնը նվագեն տղամարդիկ։ Կանայք բեմ չեն բարձրանում։ Հիմա կանայք էլ են նվագում։ Անժելայի և կանոնի ճանապարհը փոխեց մի ճակատագրական հանդիպում։ Միջանցքից լսեցի կանոնի ձայնը, ինչ որ մի սենյակում, հա, այդ Սահակ Սահակյանն էր, որ ասի վերջինը նայեր, երկրորդ կուրսի ուսանող էր, մի սենյակում նվագում էր։ Հետո բացեցի դուռը, գեղեցիկ ձայն էր, դուռը շատ եկավ։ Ասեցի, ես կանոն չեմ նվագել, բայց ես երաժիշտ եմ ինչ որ չափով, զգում եմ, որ դու լավ չես նվագում։ Թեորետիկայի բաժին ընդունվել ցանկացողն ընդունվեց կանոնի բաժին, մատներին դրեց մատնոցները և մինչ այսօր չի հանում։ Ասեմ ձեզ, որ Խանդիկյանը իր աղջկան էլ էր սովորացրել այստեղ նվագելու, որ ասեմ, ուղղակի ես հանեցի ասպարես։ Իսկ Սողոմոն Ալթունյանն էլ Սոնային իր աղջկան էր սովորացրել, բայց երբ որ արտասահման պետք է գնային առաջին անգամ, Ալթունյանը ասես, մենք ձեզ հրավիրում ենք։ Խղճի խայտ չի էլ զգացել գործիքի սեռի փոփոխության համար։ Չէ, բոլորովին հպարտ եմ զգացել, որովհետև նախ հաղթել եմ։ Հաղթել եմ այնքանով, որ ինձանից հետո տղամարդիկ էլ չեն նվագել։ Ես միշտ հաղթող եմ եղել կյանքում, թե ուսման մեջ, դպրոցում, թե կոնսերվատորիա, թե ուսումնարան, թե որևէ տեղ, եթե ես իմ ոտքը գցել եմ, միշտ առաջի տեղերն եմ զբաղեցրել, միշտ։ Ամեն անգամ սա հիշելուց ժպտում է և նոր արդարացումներ թվարկում։ Գործիքը ինքն է կանացի գործիքը, այնպես չի, որ ասես, չէ, միայն տղամարդիկ պետք է նվագեն, պատճառը ասեցի, որ այնտեղ միայն տղամարդիկ իրավունք ունեն բեմ բարձրանալու։ Տղամարդկանց կոլեկտիվում աշխատող կնոջն ընկերաբար էին ընդունում և այդպես էլ դիմում Անժելա Երվանդիչ, այսօր բեմին նրա սերունդներին և սերունդների սերունդերին ենք արդեն հետևում։ Ուսանողներից մեկն էլ կանոնահար Հասմիկ Լեյլոյանն է, ում երաժշտական ճանապարհն էլ սկսվեց այս գործիքով։ 65-66 երևի այդ թվերին, որ ես շատ փոքր էի, նոր գնացել էի, սկզբից գործիք չունեի, իսկ հետո ծնողներս գնեցին ամենալավ գործիքը այդ ժամանակվա, մինչև հիմա կա այդ գործիքը։ Քո երեխայի նման դու կապում ես այդ գործիքին, ու եթե դու շունչ չտաս իրան, ինքն էլ չի հնչի այնպես, ինչպես որ ուզում ես հնչի։ Համար և Կայուն Աթաբեկյանի ուսանողուհին բազմաթիվ համերգներ է տվել տղամարդ կանոնահարների հետ։ Երաժշտի համար կնոջ կամ տղամարդու գործիքներ գոյություն չունեն։ Ընդհանրապես գործիքը ընտրում են մարդիկ իրենց զգացողությամբ։ Աղջիկներ կան, որ նվագում են սաքսոֆոն, հարվածային գործիքներ, բայց դա մենք համարում ենք, որ դա տղամարդու գործիքը։ Նույնն էլ կանոնը, երբ որ մենք համարում ենք աղջիկա գործիքը, ամբողջ աշխարհում նվագում են տղամարդիկ։ Իմ կարծիքով տարանջատել պետք չի, ուղղակի պետք է լավ նվագել։ Այսօր շատ են օրինակները բռնցքամարտիկ կանանց պարկուրով զբաղվող կանանց, վերջերս հայերին ցնցեց դհոլ խփող աղջիկա օրինակը։ Քչերին է հաջողվում ամբողջությամբ փոխել պատմության ընթացքը։ Անժելա Աթաբեկյանը վերցրեց ու փոխեց, նրա ամենաթան գործիքը հաղթելու շնորհն է։